Ես զրուցում եմ որոգ այդ ֆիլմի գլխավոր դերակատար Հարություն Մովսիսյանի հետ, շնորհակալություն Հարութ։ Սերիալը նայելով ես տեսա, որ դու խաղում ես եւ պրոֆեսիոնալ դերասանների եւ սիրողների հետ եւ զգացվում է, հա, դպրոցի բացակայությունը կամ արկայությունը, այստեղ բոլորը պրոֆեսիոնալ են։ Դու կարող ես փաստել, որ զուտ պրոֆեսիոնալ աշխատանք էր դերասանական այդ ֆիլմը, որը մենք վաղը դիտելու ենք։ Դա փաստա, որովհետեւ բոլորը իրենց գործը ճանաչող, իմացող մարդիկ էին խաղում, բայց ինքը սյուժեն շատ հետաքրքիր է նաև, եւ դերասանները խաղարկության ընթացքում, երբ որ կատարվում էր ընթացքը նկարահանումների, նրանք բոլորը լարված էին, բոլորը շատ հավաքված էին։ Ես երբեք չէի տեսել ծրված մարդիկ, եւ նույնիսկ ես Ռոմանե ականջին շշնջացի տեսնում ես, ինչքան պատրաստ բոլորը բան են, այնպես ոնց որ պատերազմի պատրաստ են, այսպես, այսինքն որ ֆիլմը չկորցնի այն, ուրեմն, մեծ համբավը, որ ունեցել է հենց սկզբի օրվանից։ Այդ իմաստով ես կարող եմ ասել, որ շատ հաճելի է, կա ակտյոր, արտիստ, ոնց որ Ալեն Դելոնն էր ասում, եւ կա ակտյոր, արտիստը դա մարդն է, որ դեմքը հարմարվում է, խաղում է, բայց դերասանությունն է, ակտյոր չի։ Ահա, Հարութ, դու վաղուց ես աշխատում կինոյում եւ թատրոնում, եւ հայ ֆիլմում ես նաև նկարահանվել դեռ նախորդ դարաշրջանում, եւ շփվել ես լավ, շատ լավ ռեժիսորների, Մալյանի եւ այլ նշաձողը, եւ տարբերությունը այնուամենայնիվ այն ժամանակվա կինո արտադրության եւ այսօրվա։ Ես դա ակնհայտ է, որովհետեւ այն ժամանակ այսպիսի ֆիլմ նկարել դա հնարավոր չէր, որովհետեւ հիմնականում կար ուրեմն գեղարվեստական խորհուրդ կար, որոնք մարդիկ քննարկում էին, նստում էին, սցենարը լրիվ ուրեմն ծերից էր կարդում էին եւ ընդունում էին որոշում այդ սցենարը նկարել թե չնկարել, այսինքն այդպիսի մի հատ ուրեմն փակ դաշտ կար, փակ։ Հա, այդ նոր ձևակերպեմ ավելի հստակ, որոգայթի վերաբերյալ, այդ բոլոր նկատառումները, որ ասացիր, վերաբերում են դրան թե չէ, այսինքն այդ ֆիլմում նկարանվելու սպეციფიկան նախորդ ֆիլմերի, դարաշրջանի ֆիլմերի հետ։ Իհարկե, սա կարելի է համարել նոր դարաշրջանի կինոնկար, որ նոր, լրիվ, որովհետև մենք չենք կարող այդ փաստից ուրեմն փախչենք կամ ասենք հրաժարվենք, չենք կարող մի ուրիշտեղ գնալ, որովհետև դա փաստ է։ Դա նոր ֆիլմի տեսակը, նոր, ուրեմն, կյանքն է, նոր ստեղծվող, ուրեմն, փոխհարաբերություններն են, իրադրություններն են, որ ուսումնասիրվում են։ Ռեժիսորի կողմից, սցենարիստի կողմից եւ դերասանների խաղարկում են։ Այն օրերին այդպիսի ֆիլմեր չեն նկարահանվել։ Այն օրերին մենք ասենք մի երկու դեպք ենք տենց հիշում, ասենք որ Հոլն Աբրամյան խաղում էր Սարոյան եղբայրներ, կրակոցներ, բաներ կան եւ այլն, Կարեն Ջարեբեկյան հələ մի պարդոն բանսես բաներ էին անում, բայց իհարկե ժողովրդի մեջ սիրվեց կինո, սիրվեց, որտեվ ես դա նկատում էի մայթերին քայլելիս, խանութ մտնելուց։ Իսկ մեր օրերում այդպիսի ֆիլմ ինչպեսին որոգայթն է։ Դու աշխատել ես նման մի ֆիլմում։ Դե իմա նմանություններ թեթևակի կարող ներ, բայց որոգայթի բարձրությունը, որոգայթի գեղարվեստական, ուրեմն ասելիքը, միտքը, նրա ուրեմն զարգացումներ, օրինակ կինոյում կան սիրային պատկերներ, սիրային տեսարաններ, կինոյում կա իմ պատանեկությունը, իմ երիտասարդությունը, ինչպես անա հայտնվում այդ մասերը, այսինքն կյանքի, ոչ թե քո, այլ հովոյի, այ հովոյի ներողություն, ճիշտ է, հովոյի, եւ դրա ամեն ինչը բերում այդ արկրություն, որտեղ դա կյանքն է։ Ես չեմ կարողանում ընդունել մի որևէ ստեղծագործություն, որտեղ չկա ազգային մոտեցում, ազգը չի երևում, այսինքն մեր սովորույթները չեն, մեր տեսակը չի, երբ որ ազգայինը դա համամարտկային է։ Սերիալի հովոյի եւ գեղարվեստական ֆիլմի հովոյի համատությունը դե հիմնականում իհարկե ինքը իր ամբողջ ստրուկտուրայով, իր տեսակով, իր հոգեբանությամբ, իր մարդկային ամբողջ մտածողությամբ նույնն է, նույն ինքն է, բայց իհարկե ավելի ժամանակակից տեսակի մեջ մենք որ ունեցինք նրան, ամբողջ խմբով, ստեղծագործական խմբով։ Այսինքն 15 տարի մեծացել է նա։ Այո, իհարկե 15 տարի, բայց իհարկե ավելի ժամանակակից, ավելի հետաքրքիր, ավելի այսօրվա, ուրեմն, տեմպերի մեջ, որովհետև իհարկե կյանքն առաջ է գնում, եւ կա, ուրեմն, պրոգրես եւ կյանքի մեջ եւ մարդկանց մտածողության մեջ այս ամեն ինչը հաշվարկվում է, առանց դրա հնարավոր չի։ Այսինքն ես որոշեցի դեր խաղամ, դա չի լինում։ Դա խմբի, դա ամբողջ, ուրեմն, մեր որոգայթ ստեղծագործական խմբի աշխատանքի արդյունքն է։ Վաղը ես լինելու եմ կինո Մոսկվայում, դու լինելու ես թե չէ։ Ահա։ Շնորհակալություն, ես զրուցում էի շատ սիրված դերասան Հարություն Մովսիսյանի հետ։ Վաղը, ինչպես արդեն մի քանի անգամ ասացի, ժամը 19-ին կինո Մոսկվայում եւ այլ կինոթատրոններում տեղի կունենա որոգայթը ֆիլմի պրեմիերան, եւ 18:30-ին կլինի Կարմիր գորգ, եւ դուք, սիրելի հեռուստատեսողներ, կդիտեք, կտեսնեք ձեր սիրած դերասանը
դերասաններին, ռեժիսորներին եւ կարողանաք հավանաբար նրա հետ շփվել, իսկ 19-ին կլինի Որոգայթը ֆիլմի պրեմիերան։ Այդպիսին էր այսօրվա հեռանկարը եւ ես առաջարկում եմ վերադառնալ հորիզոնի հիմնական տաղավար եւ խոսքս տալիս եմ Քրիստինային։